դեղին քարտը ստացել Ֆաթի Իսմայելին։ Բայրամի երվից արված կատարեց եւ ինչ է կատարվում։ Ուղղակի բառեր չեմ գտնում նկարագրելու այս գոլը։ Երկու տարօրինակ գոլի հեղինակ դարձան։ Շկուպի ֆուտբոլիստները, առաջին դրվագը, առաջին գոլի դրվագում հասկանալի է։ Գնդակը բարդ անդրադարձ կատարեց խոտածածկից։ Հիմա այո, անդրադարձավ խոտածածկից, բայց նման դրվագներում բարձրակարգ դարպասապահը պարտավոր է ուղղակի, եթե ոչ որսալ գնդակը, գոնե հեռացնել։